ձեր բարակ գրական խոսա, բայց այս պրինցիպիալ գրական չեմ խոսում։ Ասենք, ասենք այսպես, այնպես միջոկ, միջոկ ընդեղ իշխանությունները կան, ձեր ինքնասիրությունը, արժանը, պատվությունը ոտնահարեն։ Ասում եմ պայքարի պետք է անենք բենզինի շշերով։ Քիչուին փոխեն։ Պետք է ոչ թե նախագահականը հրդեհեմ, այլ բաժարտամ։ Ու նախագահինը լա վառը պետք։ Մեր չարի։ Ոչ զեկուզինալ մտա։ Ոչ մովը գալիս է մեր հետ, թող գա, ով չի գալիս իրաց գործնա, մենք մեզնով ենք։ Ոչ մեկին գործ չեմ արել, որ գա մեր հետ։ Հիմա ես չեմ կարա այդ միջավայրում ապրեմ ու դենց հանդուրժեմ։ Պահանջը ձեր ինչ եք ուզում։ Մենք հեղափոխություն։ Այսինքն ուզում ենք, որ այդտեղ մենք նախագահականը գրավենք։ Բենզինի շշերը վեկալենք, նախագահականը ԿԳԲ-ի շենքը, ՄՎԴ-ի շենքը, դատախազությունը, սահմանադրական դատարանը մեկ է բերդերի դռները բացենք։ Լիքը անմեղ մարդիկ կան նստած, մենք էդի բդի նախորդ բացենք, որտեղ գիտենք հետո ամնիստիա ենք անելու։ Ճիշտ այն փչացած մարդիկ, որոնք հանցագործ աշխարհներ չի ընդունում, նրանց իրանք ներսում որոշեն, կելնեն, կբացեն, կփակեն։ Ոչմ ժորտին պետք է տալ ազատություն, պետք է մարդիկ ինքնարտահայտվելու հնարավորություն ունենան ու պետք է բեսպրեզել չլինի այս երկրում։ Մենք էս ենք ուզում ու դա մինչև իշխանությունը չտա, ասենք Սերժը Սիկտիր չլինի Հայաստանից, այդ երկիրը չի դզվելու։ Մենք արժեքներ ենք բերում մեր ազգին։ Մենք դասիրակվել ենք փողոցում, դասիրակվել ենք ընտանիքում, դասիրակվել ենք դպրոցում ու մենք գիտենք ընկերությունը ինչա նշանակում, հայրենասիրությունը ինչա նշանակում, ազնվությունը ինչա նշանակում, դուխը ինչա նշանակում, ճշմարտությունը ինչա նշանակում, ազատություն, հավասարություն, եղբայրությունը ինչա նշանակում ու տես պետք է լինի։ Ու ես ձեզ նաև ասեմ, աշխարհի երկրներում, բոլոր երկրներում էլիտան ներկայացնում են լավագույն տղեկը։ Ու նրանք դուք չեն տալ իրանց կլոր սեղանի մոտ նստեն մարդկանց, որոնք սեփական խոսքը պահել չգիտեն։ Ոնց ասեք, դες իմ կները իհարկե օրինակները մի քիչ անհաջող կարող է թվա, ասենք բանտերում սենց հասկացողություն կա։ Եթե լուսամուտից խոսում են, եթե այն լուսամուտից մեկը խոսում է ինքը մաքուր տղա չի, իրեն ասում են ինչի՞ արա այդ լուսամուտից, դու իրավունք չունես։ Ճիշտ, գոռում են ասում են այդ կամերում լավ տղա չկա, եթե լավ տղա կա, այդ դրան ինչացնեք։ Եթե չէ, ուրեմն սա կամերը փչացած է։ Հիմա Հայաստանում եթե լավ տղեկ չկան այդ բոզական իշխանությունները տապալելու, ուրեմն սա Հայաստանում բոզերն ապրում։ Ես ավելի լավ մեռնեմ, բենզինի շշերը ձեռս, այդամ մեռնեմ, դո սնայպերը խփի ինձ։ Չեմ ուզում այդամ Կևյանում ինձ գցեմ, Հայաստանից չեմ ուզում այդամ։ Ես այդպես եմ ապրելու։ Ու ես չգիտեմ, ով ուզում է ճշտով էտա ապրի, մեռնի կամ կրի, էտիա ճանապարը։ Ես չեմ ուզում աշխարհում իմ ազգի մասին ասեն, որ այնտեղ ժողովուրդ չկա, սաղ փչացած են, ոնց Սերժը, այնպես է դրա զիբիլ ժողովուրդը։ Դրանց ինչ անում են, նրանց արժանը պատվությունը նսեմ աստում են, չգիտեմ ինչ ասես, անում են, այդ ժողովուրդը հանդուրժում է։ Էսա իմ ամբողջ նպատակ էսա։ Նպատակը սամպայման հաղթելը չի։ Դրանից հետո թե ով գկա, ես մեռած կլեմ, դու կենտանի մարդիկ մտածեն ում են ուզում ընտրել։ Ես գնալու եմ դրան։